Հայրենի 4-րդ դասարան դաս 9 Հայրենի երկիր Պատվական Խաչատրյան Հայաստան Հայաստանը իմ անունն է ազգանունն է ինձ ուշտվող զորությունն է իմ հինը եւ նորությունն է իմ լեզուն է այբուբենը ուրիշ խոսքով այն ամենը որ կոճվում է հայրենի տուն եւ այն տունն է որ շինել է papis papը անդուլ ջանքով ուտանջանքով քարը դրել քարի վրա դարը դրել դարի վրա եւ քրտինքը թուղճ ակատին զուլել է նա պատը պատի ել ոչ մի հուր ել ոչ մի սուր չի մտնելու իմ նոր տունը չի ջնջելու իմ անունը ազգանունը իմ լեզուն ու այբուբենը ուրիշ խոսքով այն ամենը ինչը ամուր սյունն է իմ տան եւ միասին կոչվում է հայ ու հայաստան Եվ ես հիմա իմ տան պատին նոր-նոր քարեր -նոր պիտի դնեմ, նոր-նոր դարեր պիտի դնեմ, որ գնալով հզորանա ծլարցակի ու նորանա, որ միշտ пахի իմ անունը, ազգանունը, իմ մայր λεզուն, այբուբենը, ուրիշ խոսքով այն ամենը, ինչը կյանքն ու խորուրդն է տան, եւ միասին կոչվում է Հայ ու Հայաստան։ Ուղագրական բարերն են, քրտինգ, ծլարձակել, միասին, խորուրդ Ասույթ Սուրբ է հայրենիքը, նա մեր հացն է, այրական ղիրկը, մեր մանկությունն է, մեր papերի գերեզմանն է եւ մեր մանուկների սվարդ օրորոցը։ Ավետիկ Իսահակյան։ Բարերի գանձաթուբ։ Եթե անդուլ նշանակում է անդադար, ապա ինչ կնշանակի գործադուլ բառը։ Գործադուլ նշանակում է գործ չանել, չաշխատել։ Ըմբոստանալ Իշխող ռեկավարության դեմ Հայաստանում ապրող հայը կոճվում է հայաստանցի։ Ինչպես են կոճում ամերիկայում ապրող հային։ Ամերիկա հայ։ Լիբանանում ապրող հային։ Լիբանանա հայ։ Ֆրանսիայում ապրող հային։ Ֆրանսա հայ։ Նմուշը տրված է Պարսկաստանում, Իրանում ապրող հային անվանում են Պարսկահայ։ Հայկական այնպիսի անուններ գրիր, որոնցից ազգանուններ են կազմվել։ Օրինակ՝ Արարատ, Արարատյան։ Դավիթ, Դավթյան, Սարգիս, Սարգսյան։ Աբราհամ, Աբราհամյան։ Հարցերի եւ առաջադրանքների արկղիկ։ Մեկնաբանիր բանաստեղծության վերջին տողերը։ Հայ նշանավոր հերոսների անուններ թվարկիր։ Կես համար Հայաստանը միայն հայաստանի հանրապետությունն է։ Բանաստեղծությունից դուրս գրիր 5 հասարակ գոյական։ Ինչ հարցին պատասխանող։ Տուն, ճակատ, քար, ծուր, պատ։ Պատմությունների եւ հեքիաթների Զամբյուղ։ Իմ երկիրը վերնագրով շարադրություն գրիր։ Հայկական մի ավանդազրույց կամ հեքիաթ պատմիր։ Իմաստունի օրատետրից Հայաստանի հանրապետության զինանշանը Հայաստանը 1918 թվականին անկախություն ձեռք բերեց եւ ունեցավ իր զինանշանը Զինանշանի կենտրոնում վահանի վրա պատկերված են Արարատ լեռը, Նոյի տապանով եւ պատմական Հայաստանի չորս թակավորությունների Արտաշեսյանների, Բակրատունիների, Արշակունիների, Ռուբինյանների զինանշանները Վահանապահում են արձին ու առյոցը, որոնքին հայկական խորհրդանიშներն են։ Զինանշանը պատկերվում է կարավարական շենքերի, պետական հիմնարկների ցուցանակների, մետաղադրամների կնիքների վրա։ Եվ այլն։ Մկրտիջ Խերանյան, Սասունցի Դավիթ։ Սասնա Դավիթն ելավ հեծավ, խթանեց զին ոսկեཐամբ։ Ու սրա թև արձви նման թռավ, հասավ ծովասար։ Այնտեղ ծիծնացած իջավ ու Պատյանից սուրը հանած դրեց իր հոր գերեզմանին համբուրեց քարն ու ասաց Հայրիմ, օրնի՛ր սուրը զարթար եւ պատանի քովորթուն։ Կռիվ գերթան ոսոխի դեմ, հաստատ մնաս ասնատուն։ Գերթան մսը բռնակալին դուրս քշելու ուր հողից, որ մեր սարերն ազատ մնան ու ոչ չելնի քո սրտից։ Կանչեց Դավիթն ու սլացավ սուրած ինչպես հողմուշկին հասավ կանգնեց իր նժիկով սեղան սարի բարցունքին նայեց նա ցած դաշտում փրրված մսրազորքին թիվ չկար ծածկվել էր դաշտն ընթարցակ վրաններով անհամար հեյ hey, հեյ hey, լսեք վեր կացեք վեր մսրազորքեր ի՞նչ եք քնել խորունկիդ պես մեռելի պես յելեք իսկ այն զենք կապեցեք ձիտ համբեցեք յելեք եծեք Հետո ճասեք, թե Դավիթը սուրն անխնա քաշեց քնած զորքի վրա։ Գորած Դավիթն ամբի նման սեղանսարի կտարից եւ ահարկու թուրքայծակին դուրս քաշելով պատյանից, դաշտ ցլացավ։ Ուշանթի պես ճայթեց մսրաբանակում։ Ինչ եք եկել բանակ զարկել սասնա ազատ աշխարում։ Գոչեց Դավիթն ու աչ ու զախ շանթահարեց իր սրով դա շտը ներկեց հազարավոր զինվորների արյունով այն ժամանակ մսրազորքից ճղկելով ծովն արյունի եկավ կանգնեց դավթի առաջ միալեզարտ ծերունի դավիթ ասաց զսպիր մի պահ քո բարկություն նահագին եւ լսիր ինձ ականջարա ալևորիս խոսքերին ինչ են արել քեզ այս մարդիկ որ կոտորում ես եսպես ամեն մեկը մի տան ճրակ մի տան սյուն է հենց քեզպես թակավորն է քո ճշնամին Կრივդ նրա հետ արա։ Նա է փոկել տնիցտեղից ու վերել տնի է մեզ բռնի։ Տվել էստեղ սրի بەرան։ Զինվորը ի՞նչ մեղք ունի։ Ճիշտ ես ասում, դու ծեր ունի։ Հավանեմ քո խոսքերին, բայց թակավոր նուր է ասա, ո՞ր սև բերեմ իրօրին։ Ուղագրական բառերն են. օռնել, ալևոր, արյոն, մեղք, ընթարցակ, բարցունք։ Ասածված Թշնամունից բարիք չի ծնվում։ Բարերի գանձաթոփ։ Գտիր, ձի, vosogh, sural, լցել բարերի հոմանիշները։ ձի, երիվար, vosogh, թշնամի, sural, սլանալ, լցել ու կնդրել։ Շանթ նշանակում է կայծակ։ Կարկը տահարել նշանակում է կարկուտով հարվածել, ծեծել։ Կարկուտի նման հարվածել։ Ինչպես կբացատրես շանթահարել բառը։ Շանթահարել նշանակում է կայծակի նման հարվածել։ Տան ճրակ նշանակում է տան ընտանիքի հույս, հենարան։ Գտիր այն հատվածը, որտեղ օգտագործվել է այս բառակապակցությունը։ Ամեն մեկը մի տան ճրակ, մի տան սյունը, հենց քեզպես։ Հարցերի եւ առաջադրանքների արգելք։ Վերընթերցիր այն հատվածները, որտեղ երևում է, որ Դավիթը հայրենասեր եւ ազատասեր է։

Ինչպե՞ս էս հասկանում Դավթի խոսքը ուղված մսրազորքին։ Կարթացած այդ հատվածից դուրս գրիր անց ցույց տվող ո՞վ հարցին պատասխանող 4 հասարակ գոյական։ Հայր, պտանի, vosոխ, բռնակալ։ Իր ցույց տվող 4 հասարակ գոյականը ինքդ գրիր։ Պետք է պատասխանի ի՞նչ հարցին։ Տետր, գիրք, գրիչ, քանոն պատմությունների եւ հեքիաթների Զամբյուղ Վիպերքից այլ հատվածներ Կարթա եւ Պատմիր Մի հեքիաթ Կարթա որտեղ քաջ հերոսը հաղթում է Չարին Խթանը қоշիկների կրունկներին ամրացվող մետաղյա հարմարանքն է որով ձիաորները խփում են ձիու կողերին որպէսի նա տեղից շարժվի Ուրեմն ի՞նչ է նշանակում խթանել Խթանել նշանակում է ինչ որ բանի սկիզբը դնել օգնել որպէսի դա առաջ գնա դա <th>րի պահ լույսիր գախնագիրը եւ կիմանաս թե որ լեզուներով է ཐարkmանվել սասնա ծռեր վիպերքը սա ինքնուրույն կկատարեք յորականչյուր նշանի համապատասխանում է 1 տառ լեզվաբանի դասը ծովինար մհեր սասունցի դավիթ սրանք ինչեր են գոյական հատուկ եւ հասարակ գոյականները լինում են հատուկ եւ հասարակ Միաթեսակ բոլոր առարկաներն ունեն մեկ ընդհանուր անուն, որը կոչվում է հասարակականոն։ Օրինակ՝ լիճ, խաղակ, տղա, կին։ Միաթեսակ առարկաներից ամեն մեկին տրվող առանձին անունը կոչվում է հատուկ անուն։ Հատուկ անուններ են մարդկանց անունները եւ ազգանունները։ Օրինակ՝ Հայկ, Անահիտ, Ղազարոս Աղայան։ Հատուկ անուններ են նաև երկրների, քաղաքների, գյուղերի, լճերի, գետերի, լեռների, դաշտավայրերի անունները։ Օրինակ՝ Հայաստան, Երևան, Օշական, Սևան, Հրազդան, Արագած, Արարատյան դաշտ։ Կենթանիներին տրվող անունները, օրինակ՝ Բողար, Շեկո։ Թերթերի ամսագրերի, արտագործությունների անունները, օրինակ՝ Ծիծեռնակ ամսագիր, Ոսկեձգնիկը հեքիաթը։ Հատուկ անունները գրվում են մեծատառով։ Իմաստունի օրատետրից։ Սասնա ծրեր։ Սասնա ծրեր կամ Սասունցի Դավիթ Վիպերկը ստեղծվել է շատ հին ժամանակներում։ Վիպերկը մեզ է հասել շնորհիվ այն մարդկանց, որոնք մտապահել ու անգիր պատմել են այդ ստեղծագործությունը։ Եվ փոխանցել ուրիշներին։ Առանձին հատվածներ նույնիսկ երկել են։ Վիպերկի գլխավոր հերոսը Սասունցի Դավիթն է։ Վիպերգուն պատմվում է ոչ միայն Դավթի, այլև նրա papի Սանասարի հոր մեծ մահերի ворթու փոքր մահերի կյանքի պատմությունը։ Այդ պատմություններից յուրաքանչյուրը կոչվում է ճյուղ։ Հայկական վիպերգն ունի 4 ճյուղ։ Սանասար եւ Բաղդասար, մեծ մահեր, Սասունցի Դավիթ եւ փոքր մահեր